Դատավոր Մխիթար Պապոյանն այսօր ինքնաբացարք հայտնեց, բավարարելով մեղադրող կողմի միջնորդությունը. Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների Արաչինատյանի դատարանի որոշման դեմ բերված բողոքի քննությունը վերաքննիչում այլևս Պապոյանը չի շարունակի, գործն այլ դատավորի կմակագրվի։ Ներկայացված ինքնաբացարք հայտնելու մասին միջնորդությունը բավարարել։ Միջնորդության հիմքում դատախազ Գևորգ Բաղդասարյանը դրել էր դեռ այդ տարվա գարնանը տեղի ունեցած իրադարձությունը, երբ Արաչինատյանի դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանը մայիսի 18-ին Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակ ելու որոշում էր կայացրել Facebook-յան օգտատերերից մեկը, իսկ հետո նաև մամուլը գրել էին, թե այդ որոշումը վերաքննիչի դատավորներ Վազգեն Ռշտուն ու Ալեքսանդր Ազարյանի հետ կազմել է Մխիթար Պապոյանը։ Դրանից հետո Պապոյանը հանցագործության մասին հաղորդում էր ներկայացրել և այժմ ԱԱՑ-ն նախաքննություն է իրականացնում։ Մեղադրողները պնդում են, այս հանգամանքի առկայությունը կարող է կասկածի տակ դնել դատավորի անաչառությունը։ Մեր ինքնաբացարքի միջնորդության հիմքում դրված է եղել դատավորի անկողմնակալության գնահատման օբյեկտիվ մոտեցումը, խոսքը գնում է այն մասին, որ այդ վարույթը շարունակվելու պայմաններում կարող է դատավորի կողմից կայացված որոշումը չընկալվել որպես անկողմնակալ, որպես օբյեկտիվ։ Արդյոք Պապոյանը մասնակցել է Քոչարյանին ազատ արձակելու որոշման կայացմանը, կպարզի քննությունը գնահատական տալ, այս հարցին դատախազը չի շտապում։ Գևորգ Բաղդասարյանից հետաքրքրվեցինք, միտում չի տեսնում, ինչպես կարծում են Քոչարյանի պաշտպանները, որ դատավորներն այս կերպ փորձեն շրջանցել պաշտոնաթող նախագահային առնչվող գործը քննելը։ Մեծ հաշվով շատ բան կարող է լինել, բայց այս դեպքում չկա, այս դեպքում եղել է հրապարակում, դա նախապես պլանավորված լինելու մասին մտքերը ընդունելի չեն, մեղմ ասած։ Մինչդեռ Մեղադրյալ Քոչարյանի պաշտպաններից Արամ Օրբելյանն այլ կարծիք է ասում, այդ դատավորները կարող են խուսափել Քոչարյանին վերաբերող գործը քննելուց, քանի որ կամ պետք է իրենց խղճին դեմ որոշում կայացնեն, կամ պետք է ռիսկի դիմեն։ Արդյոք սա Պապոյանին էլ է վերաբերում, հարցնում են Օրբելյանին։ Ունենանք փաստաթուղթը, կգնահատենք, չի բացառվում, դիմում հաղորդում ներկայացնենք կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար, եթե կգտնենք, որ արդարադատություն իրականացնելուց հրաժարվել է։ Որոշումը չստացած, սակայն պաշտպանական թիմը վստահ է, տվյալ հրապարակումը չէր կարող դատավորի անաչառության կասկած առաջացնել, ինքնավարձակի հիմք դառնար։ Ազգային անվտանգության ծառայությունում քննվում է գործ, որ ոմն արտակ զրպարտել է դատավորին։ Չի քննվում դատավորն է գրել արդյոք ինչ-որ վճիռ, թե չէ, չի քննվում արդյոք դատավորը կատարել է խախտում, թե որ։ Օրբելյանը նաև տեղեկացրեց, տոներից հետո, երբ կվերսկսի Քոչարյանի գործով դատաքննությունը, պաշտպանական թիմը կրկին կմիջնորդի պաշտոնաթող նախագահին կալանքը փոխարինել անձնական երաշխավորությամբ։ Թե ովքեր են պատրաստ Քոչարյանին ազատ արձակելու երաշխավոր դառնալ, փաստաբանը չմանրամասնեց, չասաց նախկին են, թե ներկա, Հայաստանից, թե Արցախից են նրանք։ Անուշ Մուրադյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։